Anun hor yevortvo yev hokvuin sirpo amen. Park ibarhunas metsit astudzo vor yekir yev phrketser stiezeres koyov haytnutyam. Sireli havatavor jogovurt. Մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնին Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ երկնաձայն ավետիսով մեր սերն ու թանկներն ենք բերում ձեզ եկեղեցում համախմբված բարեպաշտ հավատացյալներիդ եւ համայն մեր ժողովրդին եւ Աստուծո արչեւ Խոնարհված հովիվների ու ուրեշտակների հետ օրտնաբանում մնացյալ փրկչին ասելով. Փառք բարձունքներում մեծդ Աստծուն, որ եկար և քո հայտնությամբ փրկեցիր տիեզերքը. Քրիստոսի Սուրբ Ծննդյան հրաշազարդ խորհրդով այսօր հրկության հույսն ու շնորհն է վերստին իջնում հավիրքներից ու աղետներից խրովահույս աշխարհի վրա. Բեթխեհեմյան աստղի պայծառ շողարցակումով մանուկ Հիսուսի ծննդյան շնորհով Բեթխեհեմ դարձած հոգիներից ծրվում է անհուսության խավարը. Աստված իր միածին որդու հայտնությամբ հրավեր է ուղում ողջ մարդկությանը իրենց սրտերը դարձնելու աստվածային անսահման սիրո հայտնության վկայարան. Մեղքերից սրբվելու, վերափոխվելու և նորոգության միջոցով փրկվելու. Հեռու բանեցեք ձեզանից հին մարդուն իր նախկին կենցաղով, այն, որ ապականված է խաբեպատիր ցանկություններով. Նորոգվեցեք ձեր մտքով և հոգով, ու հակեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստուծո արդարությամբ և ճշմարիտ սրբությամբ, հորդորում է առաքյալը. Մարդու նորոգության ու փրկության ուղին Աստուծո պատվիրաններով ապրելն է, մեղքի կապանքներից ազատագրումը. Ինչը հաստատուն երաշխիքն է մարդկության հարատևության և բավականը հավիտենական երանության։ Փրկիչ մեր Տերը, որպես Աստուծո արմարտն ունեցած անսահման սիրո և հոգատարության առհավատչյա, հավատում է, որ աշխարը կարող է վերափոխվել տառապանքի ու անարդարության իրականությունը կարող է վերածվել երանության վայրի ըստ Եսայի մարգարեի վկայության։ Դժվարին տեղերը պիտի դյուրին դառնան և առապարները դաշտեր, պիտի հայտնվի տիրոջ փառքը, և ամեն մի մարմնավոր պիտի տեսնի Աստուծո փրկությունը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն ավետիսը այս օրերին աղետալի պատերազմի կորուստների ցավով մորմոքվող
բեկված ու տակնապած անորոշություններով անհանգիստ մեր սրտերին մխիթարություն ու սփոփանք է բերում, որ տիրոջ փրկարար շնորհով զորանանք, հավատքով փոխակերպենք և հույսով հաղթանակենք։ Այսպիսի ոգով ու ընթացքով անտարակույս պիտի կարողանանք հաղթահարել պատուհասներն ու նեղությունները և հզորանալ որպես ժողովուրդ ու պետություն, հայրենիք և սփյուռք։ Մեր հայրերը մեզ ուսուցանել են, որ աննկուն լինենք աղետների ու փորձանքների դեմ, թույլ չտանք, որ մեզ պարտության մատնեն հոգսերն ու կարգները, հայրենիքի ապագայի հանդեպ տագնապները, թե հայրենիքում և թե աշխարհասփյուռ մեր համայնքներում լինենք միաբան ու միասնական։ Մեր անմիաբանությունն ու անհամերաշխությունը ծնունդ են տալու նոր կորուստների, ոտնակող անելով մեր մեծ ու փոքր հաղթանակները։ Նկայիս բարդ իրադրության մեջ հարկ է, որ սթափվենք, մերժենք Աստծու մեզ հերացնող ընթացքները և մեր կյանք ամրորեն խասխենք դարերի փորձություն անցած մեր ժողովրդի հարատևությունը երաշխավորած առաստված հավատքի ազգային և հոգևոր արժեքների վրա։ Ամենքս սրբազանպարտ ունենք հայրենիքի համար նահատակության պսակն ընդունած մեր զավակների լույսի շատակի առջև, անզնուրած ջանքեր ներդնելու հանուն հայրենի մեր երկրի, հանուն Արցախի ազատ կյանքի, հանուն հայոց պետականության անսասանության ու ազգային մեր ինքնության անխաթար պահպանության։ Միշտ հիշենք, հայրենիքի շահը վեր է ամենից։ Մեր ժողովրդի ազատ ու ապահով կյանքը առաջնահերթություն, հզոր ու շեն հայրենիքի տեսլականի իրագործումը պահանջում է հանձնառության և անձնազոհության ոգի ու գիտակցություն, ազնիվ ու արդար գործելակերպ և հոգևոր բարոյական արժեքների վրա հիմնված կենսակերպ։ Այդ տարակելությունը հնարավոր է իրականություն դարձնել մեր տիրոջ լուսավոր օրինակով, ով ստիր խոսքի չեկավ պաշտոն, ծառայություն և պատիվ ընդունելու, այլ եկավ ծառայելու։ Ամեն մի պաշտոն և իշխանություն հասարակական, քաղաքական կամ պետական ոլորտում պետք է ծառայի երկրի առաջընթացին, ընդհանուրի բարեկեցությանն ու ապահովությանը, ինչպես բարեպաշտ ընտանիքներում։ Երբ պաշտոնը դադարում է սպասավորություն ընկալվելուց, դառնում է պատճառ կամայականությունների, չար ու անարդար գործերի, մինչ ազգաշահ ու հայրենանվեր բարի գործերով
միմյանց հանդեպ հոգացություն սեր ու խնամ ցուցաբերելով է, որ ուժ ու զորություն կունենանք նեղություններին ու դժվարություններին դիմակայելու, երկիր շենացնելու։ Փրկչի Սուրբ Ծննդյան խորհրդով նոգված կյանքով հավատում ենք, կարող պիտի լինենք կերտելու նոր իրականություն, որտեղ գերակա կլինեն փոխհասկացողությունն ու համերաշխությունը, ուղղամտությունն ու հայրենանվիրումը, նոր իրականություն, որտեղ յուրաքանչյուր հանձնարարություն միտված կլինի մեր ժողովրդի իղձերի ու ձգտումների իրագործմանը։ Այս տեսլականով և Քրիստոսի պարգևած փրկության շնորհով, սիրելի հավատացյալներ, վերափոխենք մեր կյանքի ընթացքը և մի քայլենք վերելքի և սիրո կենարար ճանապարհով։ Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության այս հոգեպարար օրը աղոթենք միասին, որ բարձյալն Աստված օրհնի, խաղաղ պահի ու պահպանի հայրենի մեր երկիրը և աշխարհը համայն։ Աղոթենք, որ մեր հայրենիքը դառնա մսուր աստվածային ներկայության, և մեր ժողովրդի զավակների հոգիները զորանան հավատով ու լավատեսությամբ։ Թող Տերը իր ամենախնամ Սուրբ Աջի օգնականությամբ մեզ առաջնորդի ընթանալու հավատո բարի գործերի և փառաբանելու իր Սուրբ անունը այսօր և միշտ և հավիտյանս, ամեն։ Քրիստոս ծնավ և հայնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Շնոր, սեր և խաղաղություն դիարն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին ընդ մեզ և ընտամենեսյան, ամեն։